Զանգեզուրյան միջանցքը չստանալու պատճառով, թե զենքի տեղափոխումը կանխելու նպատակով Հակարիի կամրջին հայտնվեց ադրբեջանական դրոշն ու անցակետը։ Բաքուն Լաչինի ճանապարհին անցակետ տեղադրելու մտադրության մասին առաջին անգամ բարձրաձայն խոսեց դեռևս 2021 թվականի դեկտեմբերին։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Բրյուսելում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգի հետ համատեղասուլիսին ի պատասխան Ազատություն ռադիոկայանի հարցին պնդեց, եթե Հայաստանը Ադրբեջանին անարգելու առանց մաքսակետ ճանապարհ չտազանգեզուրով, Բաքուն մաքսակետ կդնի Լաչինի միջանցքում։ With respect to the legal regime of the Zangezur corridor, it should be exactly the same as Lachin corridor. Եռակողմ հայտարարություններում բացահայտ ասվում է, որ Ադրբեջանն ապահովում է անվտանգություն եւ մուտք դեպի Լաչինի միջանցք։ Հայաստանը պետք է մեզ նույնը անարգել մուտքը տա դեպի Զանգեզուրի միջանցք։ Այսօր Լաչինի միջանցքում չկան մաքսակետեր, նույնը պետք է լինի նաեւ Զանգեզուրի միջանցքում։ Եթե Հայաստանը պնդի մաքսակետեր ստեղծելով ապրանքների եւ քաղաքացիների տեղաշարժի վերահսկումը Զանգեզուրի միջանցքով, ապա այն ժամանակ մենք պնդելու ենք Լաչինի միջանցքում նույն պայմանները, սա տրամաբանական է։ Facilities to control the cargos and people, then we will insist on the same on Lachin corridor. This is logical. Այդուհետ թեման սկսվեց լայնորեն շրջանառվել ադրբեջանական մամուլում։ Երևանի հետագա համառությունն իսկապես կարող է հանգեցնել նրան, որ Լաչինի շրջանի մուտքի մոտ անձնագրային եւ մաքսային հսկողության կետեր հայտնվեն։ 2021 թվականի դեկտեմբերի կեսերին գրեց Ազերթաչ պետական գործակալությունը, հավելելով, թե դա ինչպես կարող է ապագայում ոչ թե հեռավոր, այլ մոտ ապագայում արտացոլվել տարածաշրջանի ընդհանուր պատկերի վրա, Հայաստանում կարող են ինքնուրույն կռահել առանց մեր հուշումների։ Հայաստանը անցակետը ուզում Զանգեզուրի միջանցքում կստանա, բայց Լաչինում իր հերթին նախազգուշացրեց Ադրբեջանի ուժային կառույցների հետ կապեր ունեցող կալիբեր պարբերականը։ Հետագայում սակայն զուգահեռը Զանգեզուրյան միջանցքի հետ երկրորդ պլան մղվեց, ավելի հաճախ սկսեց շրջանառվել թեզը, թե անհրաժեշտ է անցակետ տեղադրել, քանի որ հայկական կողմը ռազմական նպատակներով է օգտագործում Լաչինի ճանապարհը։ Միջանցքը օգտագործվում է այլ նպատակներով, դրան պետք է վերջ դրվի։ Անցյալ տարվա նոյեմբերի 25-ին Ադրբեջանի արտգործնախարարի այդ հայտարարությունից մի քանի օր անց Ղարաբաղում ռուսական խաղաղապահ զորախմբի հրամանատար Անդրեյ Վոլկովը ադրբեջանցի լրագրողների հետ զրույցում ասել էր, թե Ադրբեջանի մտահոգությունները փարատելու համար Բաքվի հետ համաձայնություն է ձեռք բերվել, ըստ որի Լեռնային Ղարաբաղը Հայաստանին կապող ճանապարհի վրա ռուսական անցակետում հատուկ սարքավորումներով հագեցած մինի մաքսակետ պետք է տեղադրվի։ Сейчас с азербайджанской стороной достигнуто соглашение. Լեռնային Ղարաբաղը Հայաստանի կապող ճանապարհի վրա մինի մաքսակետ կտեղադրվի հագեցած հատուկ սարքավորումներով։ Մինչ այս պահը մենք տեխնիկական հսկողության միջոցներ չունեինք։ Ադրբեջանական լրատվամիջոցները սկզբում պնդեցին, թե անցակետը Բաքվի հսկողության տակ է լինելու, իսկ երբ Ստեփանակերտը հերքեց, Լաչինի միջանցքում հայտնվեց էկոակտիվիստ ներկայացող ադրբեջանցիների խումբը, որն արդեն 4 ամիս է շրջափակման մեջ է պահում Արցախը, մինչ նրանք բնապահպան պանական կարգախոսներ էին հնչեցնում ադրբեջանցի զինվորականների հսկողության տակ, Բաքուն շարունակում էր Լաչինի իբր ապօրինի օգտագործման հարցը բարձրացնել դիվանագիտական ատյաններում։ Ի պատասխան Ռուսաստանի արտգործնախարն անցած փետրվարին Բաքվում հայտարարեց, եռակողմ հայտարարությամբ Լաչինի միջանցքում անցակետի տեղադրում չի նախատեսվում։ Что касается Лачинского коридора, ответ очень простой. Его режим, режим его функционирования должен соответствовать. Լաչինի միջանցքի կենսագործունեության ռեժիմը պետք է լիարժեքորեն համապատասխանի 2020 թվականի նոյեմբերի 9-ի 10-ի երակողմ հայտարարության դրույթներին, ինչը բացառապես քաղաքացիական ու հումանիտար բեռների եւ քաղաքացիական անձանց ազատ տեղաշարժի ապահովում է ենթադրում։ Մեր շփումներում մենք փորձում ենք հասնել դրան նախ եւ առաջ ռուսաստանյան խաղապահ զորախմբի միջոցով, որևէ հսկի ճանցագրային կետի ստեղծում այնտեղ նախատեսված տեսված չէ, բայց արկա կասկածները, թե արդյոք միջանցքն օգտագործվում է ինչպես հարկն է, տեխնիկական միջոցներով փարատելու հնարավորություն գոյություն ունի։ Снять подозрения, которые имеются в отношении того, что коридор используется действительно по назначению. Լավրովը չեր բացառել, որ Հայաստանը Լեռնային Ղարաբաղին կապող ճանապարհին տեխնիկական ստուգման հավելյալ միջոցներ կարող են ներդրվել, ինչպես նաև պնդել, թե Լաչինի միջանցքը մոտ ապագայում կբացվի։
Հակառակ Ռուսաստանյան դիվանագիտության ղեկավարի խոստումներին ճանապարհը փակվեց նաև մյուս ծայրում։ Ադրբեջանական լրատվամիջոցները հիմա հեղեղված են Նորանցակետի ու այնտեղ տեղադրված ադրբեջանական դրոշի նկարներով։ Չնայած Մինսկի խմբի երեք երկրներից հնչող մտահոգություններին, արտգործնախարար Ջեյհուն Բայրամովն անցած օրերին ակնարկել է, թե սահմանային անցակետից հրաժարվելու մտադրություն չունեն։